Բաքվում տեղի է ունեցել Ռուսաստանի եւ Ադրբեջանի վարչապետների հանդիպումը։ Միխայել Միշուստինը եւ Ալի Ասադովն անդրադարձել են տարածաշրջանային զարգացումներին։ Միշուստինն ընդգծել է Հարավային Կովկասում տնտեսական եւ տրանսպորտային կապերի ապաշրջափակման վերաբերյալ Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների պայմանավորվածությունների կյանքի կոչման կարեւորությունը։ Համոզված ենք, որ ենթակառուցվածքային նոր նախագծերի իրականացումը բխում է տարածաշրջանի բոլոր պետությունների շահերից, ավելել է Ռուսաստանի կառավարության ղեկավարը։ Կողմերը նաեւ նշել են, որ Ռուսաստանն ու Ադրբեջանը պետք է ամբողջ ծավալով օգտագործեն իրենց երկրների աշխարհագրական դիրքը եւ զարգացնեն տրանսպորտային ու տարանցիկ ներուժը։ Միշուստինը տեղեկացրել է, որ մինչեւ 2030 թվականը նախատեսվում է հյուսիսարավ միջանցքի արևմտյան երթուղով բեռնափոխադրումների ծավալը հասցնել տարեկան 15 միլիոն տոննայի։ Հայ-ադրբեջանական հարաբերություններին անդրադարձել են նաև Ռուսաստանի նախագահի միջազգային մշակութային գործակցության հարցերով հատուկ ներկայացուցիչ Միխայել Շվիդկոյը և Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը։ Պաշտոնյաները քննարկել են երկկողմ և տարածաշրջանային մի շարք հարցեր, այդ թվում Հարավային Կովկասում վստահության ամրապնդման հեռանկարը և Հայաստանի ու Ադրբեջանի միջև կարգավորման գործընթացը։ Շվիդկոյը վերահաստատել է մշակութային և հումանիտար ոլորտներում հայ-ադրբեջանական համատեղ միջոցառումների իրականացման աջակցելու պատրաստակամությունը։ Նենսի Փելոսին հայտարարել է, որ լքում է Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի դեմոկրատական կուսակցության առաջնորդի պաշտոնը, սակայն կշարունակի աշխատանքը ստորին պալատում։ Ժամանակն է, որ նոր սերունդը ղեկավարի դեմոկրատների խումբը, ուրախ եմ, որ շատերն են պատրաստ ստանձնել այս լուրջ պատասխանատվությունը, ասել է նա։ 82-ամյա Փելոսին այժմ զբաղեցնում է ներկայացուցիչների պալատի խոսնակի Միացյալ Նահանգների պետական հիերարխիայում 3-րդ ամենակարևոր պաշտոնը։ Նոյեմբերի 8-ին կայացած կոնգրեսի միջանկյալ ընտրություններում դեմոկրատները կորցրել են մեծամասնությունը ներկայացուցիչների պալատում, այնտեղ ձայների մեծամասնությունը ստացել են հանրապետականները։ Ակնկալվում է, որ ներկայացուցիչների պալատի խոսնակի պաշտոնը շուտով կզբաղեցնի հանրապետական կուսակցության ղեկավար Քևին Մաքարթին։ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի հանրապետականները հանդես են եկել օրենսդրական նախաձեռնությամբ, պահանջելով 14 օրվա ընթացքում ներկայացնել Ուկրաինային ամերիկյան աջակցության վերաբերյալ համապատասխան փաստաթղթեր եւ այլ նյութեր, հայտնել է ստորին պալատի անդամ Մարջորի Թեյլոր Գրինը։ Նրա խոսքով հարկավոր է պարզել, ինչու են ամերիկացիների հարկերն ուղղվում ՆԱՏՕ-ի անդամ չհանդիսացող երկիր։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության կառավարիչների խորհուրդը բանաձև է ընդունել, որի համաձայն Ուկրաինայում կեղտոտ միջուկային ռումբի մշակման ապացույցներ չեն հայտնաբերվել։ Խորհուրդը նաև կոչ է անում Մոսկվային անհապաղ դադարեցնել գործունեությունը Ուկրաինայի միջուկային օբյեկտներում։ Բանաձևի հեղինակները մտահոգություն են հայտնել Զապորոժիայի ատոմակայանի ուկրաինացի աշխատակիցների վրա ճնշում գործադրելու, ինչպես նաև կայանի հարակից տարածքների գնդակոցման ու դրա հետևանքով արտաքին էլեկտրամատակարարման խափանումների կապակցությամբ։ Փաստաթուղթը նաև կոչ է անում Մոսկվային հրաժարվել Զապորոժիայի ատոմակայանը ստանալու անհիմն պահանջներից։ Վիեննայում Ռուսաստանի ներկայացուցչությունից հայտնել են, որ խորհրդի անդամ 35 երկրից 24-ը կողմ է քվեարկել բանաձևին, դեմ են արտահայտվել Ռուսաստանը և Չինաստանը։ Ռուսական կողմը ատոմային էներգիայի միջազգային գործակալության բանաձևը ոչ պրոֆեսիոնալ է որակել։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ ուկրաինացիները զրկվում են հոսանքից ռազմական ենթակառուցվածքների թիրախավորման հետևանքով։ Դա տեղի է ունենում, քանի որ Կիևը չի ցանկանում բանակցել Մոսկվայի հետ։ Այսպես են ամեկնաբանել նոյեմբերի 15-ին Ուկրաինայի էներգետիկ օբյեկտներին Ռուսաստանի զինված ուժերի հասցրած հարվածները, ինչի պատճառով 20 միլիոն մարդ մնացել է առանց էլեկտրականության։ Եվրամիությունից էլ հայտնել են, որ էլեկտրաէներգիայի խափանումներն Ուկրաինայում հասել են կրիտիկական աստիճանի։ Դիանա Գասպարյան, Լուրեր։